Աստված օրհնի մեզ կարողանանք ուշադրությամբ լսել խոսքը, թեև այսօրվա կյանքի մեջ ամեն մարդ ունի տարբեր հոգսեր անհանգստացնող, սակայն օրհնի մեզ Աստված, որ մեր հոգսերից այս կարճ ժամանակը մտքով հեռանանք և ուշադրություն դարձնենք խոսքին։ Խոսքիս վերնագիրն է զգուշացումների կարևորությունը։ Զգուշացումների կարևորությունը։ Աստված մեզ պահում և պաշտպանում է տարբեր վտանգներից, նույնիսկ որ մենք չգիտենք, չենք էլ տեսնում, վտանգներ, որ եթե տեսնենք էլ չեն կարող մեզ պաշտպանել, Աստված պահում և պաշտպանում է։ Սակայն կան հարցեր, որոնց հետ կապված մենք պետք է քայլեր անենք, զգուշանանք, և տիրոջ խոսքը նմանատիպ հարցերի շուրջ մեզ սովորեցնում է, որ մենք տեսնենք, որ հարցերում մենք պետք է զգուշանանք, ինչ քայլեր կատարենք։ Կան հարցեր մարդկանց ֆիզիկական կյանքին վերաբերվող զգուշացնող հարցեր, կան հարցեր հոգևոր կյանքին զգուշացնող հարցեր, որոնք մարդու համար կարևոր են։ Մենք գիտենք, որ մարդուն ավելի կարևոր է հոգևոր հարցերը, որ մարդը եթե շեղվի հավատքի ճանապարից, ճիշտ ճանապարից շեղվի, հավիտենական կորստի մեջ կգնա, կյանք կկործանի։ Իսկ ֆիզիկական վտանգները քիչ կարևոր չեն նրանք, դրանք նույնպես կարևոր հարցեր են ֆիզիկական հարցերում, առողջության հետ կապված հարցերում, որ տիրոջ խոսքը զգուշացումներ է տալիս, դրանք նույնպես կարևոր են, որ կարող են մարդը չպահի զգուշացնող հարցեր որոշ վտանգների հետ կապված և պատճառ դառնա իր անձին վնասի, ուրիշին վնասի, և Աստված նույնպես պահանջում է այդ հարցերի հետ կապված ուշադիր լինի, թեև գիտենք, եթե մեկ ապաշխարած լինի, տիրոջը հավիտենական ընտրությամբ ընտրած լինի, ունենա մեղքերի թողություն, ամեն դեպքում թեև մեռնի էլ կապրի, սակայն Աստված հոգեանում ամեն մեկիս համար, թե հոգևոր հարցի, թե ֆիզիկական հարցի ապահով լինելու։ Նախ հոգևոր հարցերին զգուշացման նայենք, կարդում եմ Մարկոսի ավետարանից 12-րդ գլխից 38 համարը։ Մարկոս ավետարան 12-րդ գլուխ 38 համարը։ Այստեղ Տերը իր վարդապետության մեջ ասում էր նրանց. Զգուշ կացեք դպիրներից, որ կամենում են պայծառ հագուստներով ման գալ և հրապարակներում բարևներ ընդունել և ժողովարանների մեջ առաջին աթոռներին նստել և ընթրիկներում առաջին բազմոցները բազմել։ 38-39 համարները կարդացի։ Այս զգուշացման մեջ ինչ է ցույց տալիս, մարդիկ իրենց նիստուկացով մի հարցի հետ կապված վատ օրինակ էին լինում, որ առաջին երևալու միտք էր ծակում մարդու մեջ, հպարտացնող միտք։ Եվ այս մարդիկ ունեին հեղինակություն որպես հոգևոր ուսուցիչներ, սակայն իրենց այս նիստուկացը վատ օրինակ էր, ձգտում էին երևալ հրապարակներում, հեղինակավոր դիրքերում, տարբեր առիթներում, հեղինակավոր տեղերում նստեին, և այս ձգտումով վարակում էին նրանց, ովքեր որ կընդունեին իրենց որպես հոգևոր առաջնորդներ, վարակվում էին իրենց լսողները նույն ցանկությամբ, երևային առաջինը, հպարտության մի միտք գաղափար էր անցնում նրանց մեջ, և սա շատ մեծ վտանգ էր։ Ինչպես տեսնում ենք, մարդկանց համար զգուշացնող
հարցը պատահական չէր։ Վարորդները լավ են հասկանում կանոնները, կանոնների, ճանապարհային կանոնների կարևոր հարցեր, վտանգներ զգուշացնող նշաններ, որ կարող է մարդ ուշադրություն չդարձնի եւ հանկարծակի ճանապարհում մի փորձանքի հանդիպի, որը արդեն զգուշացնող նշանը կար, բայց ուշադրություն չդարձրեց եւ ընկավ փորձանքի մեջ։ Ավելի եւս մարդը հոգեոր կյանքում պետք է ուշադրություն դարձնի տիրոջ տրված զգուշացումները։ Մարդկանց համար կարծես փոքր բան է սա, ինչ է որ մարդ է ուզում է առաջինը երևա, բայց կործանումից առաջ հպարտությունն է գնում։ Սա կործանման տանող վիճակ է։ Եվ եթե այս վիճակը, վարակիչ վիճակը մարդիկ հետևեին գնահատական տալով, դե հոգևոր մարդ է, եթե թույլ է տալիս իրեն այս ձգտումը ունենա առաջինը երևալու, ուրեմն սա նորմալ երևույթ է, ես էլ նմանվեմ նրան, եւ վարակվելով ինքս նաեւ ինձ նայողներին կդառնամ վատ օրինակ։ Սակայն այս զգուշացմանը ուշադրություն դարձնելով, ես կասեմ, չէ, սա վնաստանող ճանապարհ է, այս օրինակ չպետք է վերցնեմ, այս մարդու ապրելակերպը, պահվածքը, ձգտումները ինձ չպետք է օրինակ լինեն, այս զգուշացումը դարձավ ինձ ապահովություն, եւ ես տիրոջից խրատառնելով մի պաշտպանություն ընդունեցի իմ համար։ Սա տիրոջ պաշտպանության կերպերից մեկն էր, զգուշացում տար իրեն խոսքին հետևողներին։ Մեկ այլ զգուշացում, որ Տերը տալիս է նույն ավետարանի, այսինքն Մարկոսի ավետարանի 13-րդ գլխից եմ կարդում, 5 եւ 6-րդ համարները։ Հիսուսը պատասխան տվեց եւ նրանց սկսեց նրանց ասել. Զգուշ կացեք, միգուցե մեկը ձեզ խաբե, որովհետեւ շատերը կգան իմ անունով եւ կասեն, թե ես եմ Քրիստոսը, եւ շատերին կմոլորեցնեն։ Շատերը կգան իմ անունով եւ ասում է, զգուշ կացեք, որ չխաբեն ձեզ, կմոլորեցնեն ձեզ, իմ անունով կգան եւ կմոլորեցնեն։ Սա շատ կարևոր զգուշացում է։ Եվ մարդիկ վստահում են իրենց գաղափարին, իրենց անձին, նկատելով որոշ քարոզիչների, որոշ մարդկանց տված ուսմունքների մեջ սխալներ, մտածում են, թե կարող են ամեն սխալներն էլ քննել, լավ բաները վերցնել, վատը թողնել, եւ որ զգուշացվում է, տեսնում ես, տիրոջ խոսքով չի խոսվում, այսինքն խոսում է մի բաներ, որ սուրբ գրային չի, նկատում ես սուրբ գրային չի, մի հետևիր, իմ անունով կգան, այսինքն կասեն, ես տիրոջ ծառա եմ, տիրոջից առաջնորդվող մարդ եմ, բայց խոսում է բան, որ սուրբ գրային չի, հետևում են մարդիկ համարձակորեն, որ կարող են լավը վերցնել, վատը թողնել, բայց ինչ ես վստահ, որ ամեն բան կարող ես նկատել, որն է լավը, որն է վատը։ Շատ հարցեր կան, որ մարդը ի վիճակի չի, չունի համապատասխան կրթություն, որ նկատի վատը եւ թողնի, դրա համար զգուշացվում է, որ օտար ուսմունքներից հեռու մնան, չճանաչված քարոզիչներից հեռու մնան, եւ այն զգուշացումները, որ եկեղեցում տրվել են, պահեն, որ վտանգների, փորձանքների մեջ չընկնեն։ Սա տիրոջ խոսքի համեմատ եղող զգուշացումներ են։ Մարդ ինչ որ իրենից է կախված անի, մնացածը այն, որ մեզանից չէ, մենք շատ բաներ մեր գաղափարը չի երիկում, որ նկատենք, Աստված մնացածը կպահի եւ կանի, ինչպես որ տեսնում ենք հայտնության գրքում, տեսնում ենք բավական կարողություն ունեին Եպեսոսի եկեղեցու առաջնորդները, եւ ասում է, Եպեսոսի եկեղեցու առաջնորդին գովում էր, որ ասում է, ոմանք ձեր մոտ եկան եւ ձևանում էին,
որպես թե առաքյալներ են տիրոջից ուղարկված եւ սուտ էին եւ տեսար գտար որ սուտ են եւ չընդունեցիր գովում էր գովում էր սրան այստեղ խրատում էր որ քո առաջին սերն ես թողել զգուշացնում է որ նվիրված սրտանց սիրով տիրոջը ծառայի որտեւ վտանգ կա եթե այդ զգուշացումը զգուշացմանը ուշադրություն չդարձնի հանդիմանում ուղղում էր սակայն տեսեք հայտնության գրքի այդ նույն երկրորդ գլխի 24 համարում որ խոսք եղված Թիվատիրայի եկեղեցում այստեղ բաներ կար որ նրանք չունեին այն կարողությունը որ ամեն բան տեսնեին ինչն էլ որ չէին կարողանում տեսնել Տերը խոստանում էր պահեր տեսեք ինչպես է խոսում 24-25 համարներն եմ կարդում հայտնության գրքի երկրորդ գլխից իսկ ես ասում եմ ձեզ մյուսներին որ Թիվատիրայում եք որ այս վարդապետությունը չունեք եւ որ սատանայի խորությունները չճանաչեցիք ինչպես ասում են ձեզ վրա ուրիշ ծանրություն չեմ գցի բայց այն որ ունեք պահեցեք մինչեւ որ ես կգամ այն որ սովորել եք հասկացել եք հավատարիմ եղեք պահեք խոստանում է Տերը, որ կպահի եւ կօրհնի իրենց։ Այն էլ որ իրենց կարողությունից վերեր Տերը կպահի եւ կպաշտպանի։ Այսպիսով մարդը ինչ զգուշացումներ որ ստացել է, պարտական է, պարտավոր է որ հետևի այդ զգուշացումները պահելուն։ Կան զգուշացումներ, որ մարդկանց ֆիզիկական կյանքին էլ վերաբերվում, որոնց մասին նմանատիպ բավական կարևորություն տալով Տերը խոսել էր։ Օրինակ ուշադրություն դարձրեք Ղևտացիս գրքից մեկ հատված եմ կարդում Մովսեսի եւ Ահարոնի ժամանակներում եղածած ժամանակները որ Իսրայել ժողովուրդը Եգիպտոսից դուրս եկել անապատում էր ճուրերին իրենք բարենպաստ պայմաններ որ ասենք կարողանային այսօրվա խողանոցային բարենպաստ պայմաններ ունենան ասենք Կուխնյայի տարբեր որակյալ պատրաստելու ճաշատեսակները եւ կարող էին տարբեր կենթանների մսերից ուտեին, որոնք դժվարամարս էին, եթե թերի եփված լիներ կամ սխալ եփված լինեին, դժվարամարս էին եւ կարող էին հիվանդություններ, վարակներ տարածեին, զգուշացնում էր եւ այս զգուշացումը պետք է պահեին ամենայն լրջությամբ 11-րդ գլխից եմ կարդում Ղևտացիների գրքի 11-րդ գլխից 1-ից 8 համարը։ Տերը խոսեց Մովսեսի եւ Ահարոնի հետ ասելով նրանց. «Խոսեցեք Իսրայելի որդիների հետ եւ ասեցեք. Այս են այն անասունները, որ կարող եք ուտել երկրի վրա եղած բոլոր անասուններից. Ամեն կճղակավոր եւ կճղակը ճեղքված» որոջ ճեղքված ունեցող որոճող անասուններ անասունը ուտեք այսինքն որ կճղակ ունի բայց նրա կճղեկները երկու մասի են բաժանված եւ որոճող կենթանի է այդպիսի կենթանների միսը հեշտ մարսելի է ոնց որ ասած ավելի ապահով է չորրորդ համարից եմ շարունակում բայց որոճացողներից եւ կճղակավորներից սրանց պիտի չուտեք ուխտը թեև նա որոճում է բայց կճղակաբախշ բաշխ չէ այսինքն բաժանված չէ նրա կճղակը նա անմաքուր լինի ձեզ համար ճագարը թեև որոճում է բայց կճղակաբախշ չէ նա անմաքուր լինի ձեզ համար Նապաստակը, թեև որոճում է, նա կճղակաբախշ չէ։ Նա անմաքուր լինի ձեզ համար։ Խոզը, թեև կճղակավոր է, եւ ճեղքվածք է կճղակը, ճեղքված կճղակ ունի, բայց չի որոճում։ Նա անմաքուր լինի ձեզ համար։ Եվ մեկ ուրիշ միտք էլ է խոսում, նրանց մսից չուտեք եւ դիակներին չդպչեք։ Նրանք անմաքուր լինեն ձեզ համար։ Ժողովրդի
Ֆիզիկական ապահովության համար կարևոր մի բան էր զգուշացնում Տերը Մովսեսի եւ Ահարոնի միջոցով խոսքը հասավ ժողովրդին եւ պահանջվում էր ժողովրդից այս կանոնը պահել որովհետեւ մարդի կարող էին հիվանդանալ եւ այդտեղ ինչպես պետք է իրենց անապատում կարողանային իրենց առողջությունը փրկել վարակային մեկը մյուսին եւ մեծ վտանգների առաջ կարային կանգնեին այս պատվերը նրանք պահում էին տիրոջ առաջին եւ եթե բավական խստությամբ էր պահանջվում էր չմտածենք թե դե ֆիզիկական բան է եթե մենք հոգեվոր հարցերում հավատարիմ լինենք կարևորը սա է պիտի հավատանք տիրոջը նրա հոգեվոր հարցերում հավատարիմ լինենք այս պատվերն էլ հավատացողը սա էլ է հավատքով պահելու զգուշացում որ պիտի պահեն եւ եթե չէին պահում Տերը պահանջում էր որ այս զգուշացումը պետք է պահվեր այդ անբարենպաստ պայմաններում չեն կարող փրկել ժողովրդին հիվանդություններից իհարկե Աստված ողորմած է հրաշներ արել էր բայց ինչ որ մարդուց է պահանջվում մարդը պետք է անի այն որ անկարելի էր մարդու համար Աստված էր անում եւ իրականում անապատում շատ վտանգներ կար որոնք իրենք իրենց մարդիկ իրենք իրենց այդ վտանգներից չեն կարող պահել Աստված պահում էր կային այդտեղ շատ թունավոր օձեր կարիճներ քանի դեռ նրանք չէին տրտընջացել չէին մեղանչել Աստծո պաշտպանությունն ունած շուրջը կար եւ այդ վտանգները նրանց վրա չէին գալիս վտանգ չէր սպառնում տեսնում ես երբ որ մեղանչեցին օձեր կային անապատումելի օձերը կային երբ որ սկսեցին օձերից խայթվել բայց մինչև մեղանչելը մինչև տրտընջալը այդ բանը չկար պաշտպանությունը կար այսինքն Տերը պահում էր նրանց այն ամեն վտանգներից որոնք տիրոջ ձեռքով պիտի լինեին այն որ մարդու ձեռքով պիտի լինի մարդը պիտի հավատարիմ լինի եւ պահի այս օրերին տեսնում ենք որ տարբեր անասունների կերակուրների մսից կարող են մարդիկ ուտել որովհետեւ ունեն բարենպաստ պայմաններ ինչպես գործ կարաքելոցում 10-րդ գլխում 14-ից 15 համարներում, երբ որ Տերը ինչ որ կարևոր միտք էր ուզում հասկացներ Պետրոս Առաքյալին, ցույց էր տալիս երկրի բոլոր կենդանիները եւ ասում էր վերկաց մորթիր եւ կեր, Պետրոսն ասում է Քավլիցի Տեր, որովհետեւ ես երբեք բիղց կամ անմաքուր բան չկերա, 15 համարում ասում է դարձյալ երկրորդ անգամ ձայն եղավ նրան այն որ աստված սրբեց դու պիղծ մի համարիր այսինքն տեսնում ես որ այստեղ թեև պետրոսին հասկաց դրանով բաներ ուզում հասկացներ որ հեթանոս ժողովրդին դու մի համարիր օտար աստծուց պիղծ նրանց էլ ապաշխարելու հնարավորություն է տալիս ուրիշ ազգերին նույնպես հնարավորություն է տալիս ապաշխարելու սակայն միաժամանակ ասում է որ ինչ որ աստված ստեղծեց Բիղց մի համարիր, սրբեց բիղց մի համարիր։ Ուրեմն այս օրերին տեսնում ես փոփոխություն կար գերակուրների, մսեղեն գերակուրների համար։ Սակայն սա ղևտացիներին ուղված խոսքը դաս է նաև այս օրերին մեզ համար։ Եթե վտանգներ կան մարդկանց, առաջին վտանգներ կան, պետք է այն զգուշացումները որ ապահովության համար մարդկանց տրվում է մարդը պահի։ Տեսեք, եթե ուշադրություն դարձրեցիք Ղևտացիս նամակին 11-րդ գլխի 8-րդ համարում ասում է՝ «Մի դիակի երբ որ կպչեցին, չպետք է կպչեն, պետք է ուրիշ հատվածներում այսպես է ասում, պետք է լավ լվացվեին, լողանային, իրենց հանդերձները լվանային եւ մինչեւ երեկո այդ օրը առանձնանային մեկուսանային եւ որոցի մեկին չմոտենային որ հանկարծ որ այդ դիակից մի վիրուս մի վարակ տարածված կպած լիներ չտարածվեր մարդկանց վնաս չլիներ մարդիկ այս խոսքերը պահում էին որպես ապահովություն այսօր էլ տեսնում ենք
մեր երկրում կարևոր հարցի շուրջ զգուշացումներ են լինում, որոնք մենք պետք է պահենք։ Սիրելով մեր ընկերոջը մեր անձի պես։ Հասարակ բան, թեկուզ մարդիկ գրիպով հիվանդ են, հյուր պայմանավորված էին ինչ-որտեղ հյուր գնալու, և զանգում ասում են, գիտեք, ճիշտ է, մենք պայմանավորված ենք, որ պետք է գայինք ձեր մոտ, բայց հիվանդացել եմ գրիպով, հիվանդացել եմ, չեմ ուզում այս վիճակով ձեր տուն գալ։ Այո, հասկանում ես, որ այս մարդը ճիշտ քայլ է կատարում, սխալ քայլ չունի, ճիշտ է վերաբերվում։ Չի ուզում մեկ ուրիշին վատ վիճակի մեջ գցել, գրիպով վարակել, մանավանդ, որ այս օրերին ավելի վտանգավոր, ասում եմ վտանգավոր վիրուս է տարածվում, պետք է մարդիկ զգուշանան սրանից, մանավանդ, եթե մեկը ինչ-որ շփվել է որոշ մարդկանց հետ, որ այս վիրուսից վարակված են, ասում են, չեն առանձնացնում ինչ-որ մեկ ուսարան, բայց ասում են, դու քեզ առանձին պահիր, քո տանը ժողովրդի հետ մի շփվիր, իրոք մարդը պետք է ուշադրություն դարձնի սրան, սա կարևոր հարց է, մինչև այն օրերը լրանա, որ երևա իսկապես այդ վարակը չկա։ Եվ եթե անզգուշություն անի մարդը և շփվի մյուս մարդկանց մեջ, պետք է վատ վիճակի մեջ գցի նաև մյուսներին, ու հանկարծ, որ լինի, պարզվի, որ այդ վարակից ունի, և մյուսներին էլ վարակի, տնի ստեղից պիտի կտրեն այն անձանց, որոնց հետ շփվել է, կաշկ շուկ ստեղծվի, նեղություն տալ, անհարմար վիճակի մեջ գցվել։ Երբ որ այսօր առանձնացնում են, մեկուսացնում են վարակված մարդկանց, ստիպված են անում, նրանց էլ հաճելի չէ, որ մարդուն վատ վիճակի մեջ դնեն, բայց ստիպված են անում։ Գոնե մենք ամենքս պետք է զգուշացումները պահենք հետևողաբար, հետևողական, որ մենք մյուսներին փորձանքի մեջ չգցենք, ընտանիքից տնից չկտրենք։ Սա, այսպես ասենք, մանավանդ հավատացող մարդն ավելի խելամիտ պետք է լինի։ Ամեն մարդու համար է սա, այս պահանջը կարևոր։ Ինչպես տեսնում ենք, Իսրայելի ժողովրդին Տերը պահանջում էր, որ եթե մի բան կասկածելի էր, պետք է մեկուսանար։ Այդպիսի վիճակներ կային Իսրայելի ժողովրդի մեջ, որ բորոտությամբ որ հիվանդանում էին մարդիկ։ Քահանան մեկուսացնում էր, այն ժամանակվա բժշկի գործը կատարում էր քահանան, ստուգում էր, տեսնում էր, եթե կասկածելի է մեկ շաբաթ, երկու շաբաթ, եթե կարիք կար առանձնացնում էր, եթե տեսնում էին, չէ, վարակիչ հիվանդություն չէր, հայտարարում էր նրան մաքուր և թույլ էր տալի ժողովրդի մեջ շփվեր, եթե տեսնում էր, որ իրոք այդ հիվանդությունն է, մեկուսացնում էին։ Այսօր այդ գործը կատարում են բժիշկները, և մենք սա հավատքին հակառակ չէ, որ մարդը նազանդվի։ Զգուշանալը և հավատալը մարդը չպետք է խառնի իրար։ Մտածի, այն զգուշացնող խոսքը, որ պիտի պահի, չէ, ես հավատում եմ, և վերջ, և ուրիշների ազատ մուտք ու ելքանի զգուշացնումները չպահի, սա նորմալ երևույթ չէ։ Զգուշանալը, հավատալը դրանք իրար հակասող չեն, իրար հակառակ չեն։ Եթե մեկը հավատում է, բայց զգուշացումները պահում է, նորմալ երևույթ է, ճիշտ է վարվում։ Այսպիսով տեսեք, մենք կարող ենք քիչ վտանգ չդառնալ մարդկանց, եթե ֆիզիկական հարցերում այս զգուշացումները չպահենք։ Աստված միտք իմաստություն տա ամեն մեկիս։ Մենք այսօր հերարձակումով ենք կատարում Աստծո խոսքի այս ծառայությունը, տարածման ծառայությունը, ելնելով այս ապահովությունը, ապահովության պահելու համար, որ մարդիկ մեծ մասշտաբով շփում չունենան։ Թող Տերը օրհնի բոլորիս, Աստված պահի բոլորիս։ Ուրեմն, և հոգևոր հարցերում եկեղեցում տրված զգուշացումները մարդը պետք է շատ կարևոր համարի և պահի, այն անձիկ, որոնք մարդկանց վատ օրինակ են, նիստուկացի մեջ, հպարտության կմղեն, կամ, իհարկե ես եթե մեկ օրինակ կարդացի,
Կյանքում շատ օրինակներ կան։ Մեկը շատ է սիրում հարբեցողությամբ զբաղվել, մարդիկ շփվում են նրանց հետ, մեկ էլ տեսնում է սովորել են հարբեցողությամբ զբաղվել, մի քիչ եւ դարձան հարբեցող։ Կամ մեկը ուրիշ մի վարկագծի մեջ է վատ օրինակ իր հետ շփվողներին տարբեր կերպերով նմանեցնում, իրեն մղում է, որ իրեն նմանվեն։ Չար ընկերակցություններից մարդը պետք է հեռու քաշվի։ Զգուշացնում է Տերը, գգան իմ անունով եւ մոլորեցնող բաներ կխոսեն, մարդը պետք է ուշադրի լինի։ Եկեղեցում տրված են զգուշացնող հարցեր, օտար ուսմունքներ չհետևեն, չպարզված մարդկանց հետ նրանց քարոզներին չլսեն, շատ բաներ կան, որ կխոսվի ու չեք հասկանա, չեք կարա մեկնվի։ Նմանապես նաև մարդը պետք է պահի ֆիզիկական հարցերում զգուշացումները, որ իր եղբորը, իր քրոջը կամ իր հարազատներին վտանգ չսպառնա, եթե այսօր ինչ-որ մի բանում բժիշկները զգուշացրել են սահմանափակ հաղորդակցություն ունենա կամ ընդհանրապես հաղորդակցություն չունենա։ Սրանք կարևոր հարցեր են ժողովրդյան, սրանք պահելը հենց հավատացյալ մարդը արժեքավորում է, թող Տերը մեզ օրհնի։ Իհարկե միասին կխնդրենք նաև օրհնի մեր երկիրը Տերը, այս մեծ փորձություն է, դժվարին վիճակ, Աստված իմաստություն տա այն անձանց, ովքեր որ այս հարցով զբաղվում են, բժիշկներ են, կամ տարբեր անձնավորություններ, տարբեր գործով վարվողներ, Աստված իմաստություն տա իրենց գործում արդյունք, Աստուծո առաջնորդված ծառայեն մեր երկրին, մեր ժողովրդին, եւ Աստված իր ձեռքը մեկնի, օրհնի մեր ժողովրդին, որ այս վարակը շուտ կանգնի, դադարվի։ Սակայն ողորմ Աստված մեր բնակիչներին, մեր ժողովրդին մեղքերը ների։ Հիմնականում մարդկանց խնդիրներ ավելի առաջանում են մարդկանց մեղքերի պատճառով, որ շատ մարդիկ ուշադրություն չեն դարձնում իրենց մեղավոր կյանք ապրելուն, ուշադրություն չեն դարձնում, պատասխանատվություն չեն զգում, որ մի օր պիտի կանգնեն Աստծո առաջ։ Վարակի լուրը լսել են, շատերը տագնապած են, բայց պետք է ավելի մարդը մտածի, եթե մեղավոր այս կյանքից հեռանամ, ինչ կլինի ինձ հետ։ Պիտի կանգնեմ Աստծո առաջին եւ պատասխան տամ իմ ինչպես եմ ապրել, ինչ եմ արել։ Առանց մեղքերի թողություն ստանալու Հիսուսի առաջ կանգնեմ, չի լինի։ Հիսուսով ներված, նրան Տեր ընդունած պիտի կանգնեմ Հիսուսի առաջին։ Կամ ովքեր որ վախենում են, հիվանդ են, տեսնում են ինչ որ հարցեր կա, խոնարհվեն Աստծո առաջ, խնդրեն Աստված իրենց ների, ոչ միայն ներում խնդրեն, որ ուղղակի վարակից ազատվեն, սա միայն տիրոջն ընդունելը այս ժամանակավոր վտանգներից փրկվելու համար չի, այլ հասկանան, որ հավերժ պետք է իրենց Աստված, հավիտենական ընտրություն կատարեն։ Ամեն լսողին կոչը սա է, որ ավելի մտածեք, որ մարդը եթե ֆիզիկապես մեռնի, բայց Հիսուսին Տեր ընդունած լինի, կապրի հավիտյան։ Բայց եթե Հիսուսին Տեր չի ընդունել, ֆիզիկապես մեռնի, եւ այս կյանքը կորցնի, եւ հավիտենական տանջանքի մեջ կգնա։ Թող ամեն մարդ իր ապագայի համար լրջորեն մտածի, ամեն անձ լրջորեն մտածի իր ապագայի համար։ Եթե այսօր վիրուսից մախենում ենք, մեղքից ավելին պետք է վախենանք, մեղավոր չհեռանանք այս կյանքից։ Աստված իմաստություն տա ամեն լսողին, լրջորեն մոտենանք մեր ապագայի համար, մեր կյանքի համար։ Տերը ձեզ օրհնի։ Ինչ որ մեզանից է կախված զգուշացումները պահենք, մնացածը մեր Տերն է, մեզ Տեր։ Թող Տերը խնամք անի ամենքիս, աղոթք անենք, խնդրենք Տիրոջից օրհնություն բոլորիս համար և մեր երկրի համար։